Փորձում է պարզել Հայաստանի արդյոք խախտել է ուղիղ թե ոչ։ Սա դուք արդյոք տեղյակ եք Սփյուռքի մեր հայրենակիցների մոտ էս եկեղեցի պետություն, էս հակամարտությունը արդյոք տարակուսանք չի առաջացրել դրսում, ինչպես է նայել։ Իհարկե պետք է նորից կրկնեմ, որ Սփյուռքը այսպես մեկ միասնություն չի, բայց կարծեմ ձեր հարցի մեջ դա արդեն գիտակցված էր։ Գիտեք, Սփյուռքում կան տարբեր խմբեր, տարբեր անհատներ, խոսքը գնում է ի վերջո միլիոնավոր մարդկանց մասին, հազարավոր կազմակերպությունների մասին, ամեն տեսակի մոտեցում էլ կա։ Կան մոտեցումներ, որոնք անվերապահորեն համաձայն են վարչապետի արտահայտած մտքերի հետ, կան կազմակերպություններ, որոնք տարակուսանք ունեն, որոնք տարակուսանք ունեն։ Չէ, ես այլ կերպ պատասխանեցի, չէ, ասեցի, որ կան շատ խմբեր եւ անհատներ, որոնք շատ նորմալ են սա համարում եւ ուշացած են համարում, եւ կան անհատներ եւ խմբեր, որոնք տարակուսանք են զգում։ Ձեր հարցին պատասխանում եմ, այն հարցում, որը դուք տվեցիք։ Այո, կան եւ կողմ, եւ դեմ մարդիկ։ Այս դուք այնուհանդերձ չեք կարծում, որ այսպիսով եկեղեցուն հարված է հասցնում տալիս։ Անկեղծ ոչ, չեմ կարծում։ Իմ կարծիքով նախ հիշենք, որ եկեղեցին դա ժողովուրդն է, եկեղեցին այն անձինք են, որոնք ձևավորում են, այն ժողովուրդն է, որը ձևավորում է եկեղեցին, այսինքն եկեղեցին ինչ որ շինություն չէ, եկեղեցին ինչ որ հիերարխիկ վերնախավը չէ, եկեղեցին ժողովուրդն է։ Հետևաբար հարված նման քննարկումները չեն կարող հասցնել եկեղեցուն։ Եկեղեցուն հարված են հասցնում այն անձինք, որոնք գտնվելով այդ հիերարխիայում վարկաբեկում են եկեղեցուն եւ վարկաբեկում են եւ արհամարհում են հենց եկեղեցու ներքին կանոնակարգերը։ Բայց հիմա խնդրահարույց չէ վարչապետի հայհոյախառն գրառումները, եթե խնդիրը առկա է, դրանց պետք է տալ լուծում, ոչ հրապարակային հայհոյախառն, ոչ մեղադրանքների, օրինակ, կենակցելու խնդիրը այդտեղ է, օրինակ, դուք երբ որ կարդացիք Նիկոլ Փաշինյանի գրառումը Սրբազանի, X Սրբազանի նրա քյարակնոջ վերաբերյալ, ձեզ մոտ բան չկա, չառաջացա՞վ։ Վարչապետը ինքն է արտահայտվել այդպես, նա արդեն բացատրել է, թե ինչ է ասել, ես դրա կարիք չեմ զգում ինքս մեկնաբանելու, ես մի բան գիտեմ, որ կան բացահայտ խնդիրներ կապված եկեղեցական վերնախավի հետ, որոնք ակնառու են, որոնք ակնառու են ոչ միայն Հայաստանի ժողովրդին, դա պարզ է, բայց ակնառու են նաև Սփյուռքի հսկայական մի մասի համար եւ այս գործընթացը տեղի է ունենում։ Սա նաև ըստ իս նաև պետության կայացման անհրաժեշտ փուլերից մեկն է, երբ որ բոլորը պետությունում իրենց պատասխանատվությունների մասով եւ իրենց պարտավորությունների մասով հաշվետվություն պետք է տան հայ ժողովրդին։